Կնոջս կուրսի մի աղջիկ մտածել էր կնոջս, թե լսի ասում է, տղաների մոտ էլ լինում ամսեկան, այսինքն դաշտան, ասել էր, հա իհարկե, տղաների մոտ նույնիսկ երկու անգամ է լինում, վայ ինչ մեղք են իրանք, այսինքն բժշկականի առաջի կուրսի ուսանողը նույնիսկ չգիտեր, որ ասենք տղաների մոտ դաշտան լինում, թե չէ սա ուղղակի, չգիտեմ, կատաստրոֆա է։